Մանդարյան փողոցում հին Թբիլիսի ռեստորանի հարևանությամբ բացվել է ավտոլվացման կետ։ Այստեղ ինքնասպասարկման համակարգով կարող եք լվանալ ձեր ավտոմեքենաները օրվա ցանկացած ժամի։ Մեքենաները լվանալուց հետո անվճար կարող եք օգտվել նաև փոշեկուլից։ Հաճելի նորություն երիտասարդներին, եթե ուզում եք ձեր ժամանակն անցկացնել ավելի հետաքրքիր, ապա նշենք, որ ավտոլվացման կետի երկրորդ հարկում գործում է բիլիարդի ակումբ, որտեղ կարող եք խաղալ ռուսական բիլիարդ, ինչպես նաև PS4 խաղեր։ Աշխատանքային ժամերը հետևյալն են. Ավտոլվացման կետը աշխատում է 24 ժամ, առանց ընդմիջումների, իսկ բիլիարդի և PS4 խաղերի սրահը աշխատում է ժամը 10-ից մինչև 23:00-ին։ Այցելեք և դարձրեք ձեր օրը ավելի հաճելի։ So step into the sky.